ինչի հիմնավորում երկարացվեց, այստեղ նշվեց, որ իրենք նման օրակարգություն են կառավարության պատգամավորներով, ազգային ժողովի քարորդով նախաձեռնելի ազգային ժողովի համագործակցի նախագիծ և որը որ իրավունքի ուժով որպես արտահերթ միշտ քննարկում պետք չլիներ և մենք դիմում էինք ազգային ժողովի խորհրդին, որպեսզի այն այս օրերի ընթացքում ելնելով ստեղծված բավականին բարդ իրավիճակից, իսկ այն, որ իրավիճակը բավականին բարդ է Հայաստանի Հանրապետությունում և ներքին և արտաքին բոլոր խնդիրներից ելնելով, հերթական անգամ ազգային ժողովի խորհրդի մեծամասնության կողմից, որովհետև 15 ձայնից 13-ը իրենք են մերժվեց. Կարելի ասել, որ ոչ մի հիմնավորում չկա, մենք ասել ենք, որ այս իրավիճակը քննարկման համար անհրաժեշտություն է, որովհետև մեր ժողովրդի մի մասը դժգոհ է այս իրավիճակից, ելնելով նրանից, որ այսօրվա իշխանությունները, հատկապես կառավարությունը չի կատարել, չի կատարում և չի կատարելու իր 2021-26 թվականի կառավարության ծրագիրը, հատկապես ելնելով Արցախի հարցի վերաբերյալ, ուրեմն նրա իշխանության, անվտանգության խնդիրների հետ կապված և ամենակարևորը Հայաստանի Հանրապետության անվտանգային տարածքային ամբողջականության հետ կապված խնդիրներով. Ուրեմն մերժվեց, բայց իրավունքի ուժով, որպես արտահերթ նիստ, այն կայանալու է և այդ նիստի ընթացքում մեզ հնարավորություն են ձեռնված մեր հանրությանը ևս մեկ ամբողջությամբ։ Բայց իշխանության ասար չեն մասնակցել, բոյկոտ են։ Ինչպես նշեց պարոն Օհանյանը, որևէ դրամաբանական պատճառաբանություն այդպիսի քվեարկության չներկայացվեց, բացառությամբ դեռևս մեկ։ Իրենք համարում են, որ մեր երկրում ամեն ինչ նորմալ է։ Յուղեր են անձնվում, մարդիկ են փողոցում ծեցվում, մարդիկ են դառնում քաղբան դարկյալ, ու դա իրանց նորմալ է։ Ես այդ նիստի ժամանակ, որով է հավելյալ ասելիք չունեմ, միայն մի լուծում կա, իրենք պիտի լսեն ու կլսեն, որ երկրում ամեն ինչ նորմալ չի ու հաշվի կնստեն ժողովրդի ցանկությանը։ Դրա պատասխանը կարծում եմ հենց այս պահին դրսում շարժման առաջնորդ Սրբազան Բագրատ Գալստանյանը տալիս է։ Այս ուղղության, այս հոսքի, այս առաքելության այլընտրանք պարզապես չկա։ Ինչքան շուտ իշխող խմբակցությունը դա հասկանա և ինչքան քիչ դուք սրբազանների մասին սուտ վերակություններ հրապարակեք, սանձամ ձեզ էր վերաբերվում, ինձ չընդհատել է Հիսուս։ Այնքան ավելի անցնցում կլինի այս խմբակի հեռացումը։ Սուտ ասեցիք հիշեցի պարոն Ամիրյանյան, կարո՞ղ Պանիրյան աղավոտ ասում էր, որ անգամ ԿՊ պատգամավորների հարազատներն են կարծես որ ասում է, որ ճնշում է մրիցաննա, առակ կողմ ենք ԿՊ-ից և կան ուրման ձրից ձեր շարժումը, հիմա ուր է ենք ԿՊ-ն մասնակիցները, ակնագրումները, հարազատները, անգամ ԿՊ-ից ձեր ծուլակցոց պատրիներից իշխան զարգայան է չկապացակը, այն պատգամավորները, որոնք չեն ստորագրել այս նախաձեռնության տակ, բացառապես տեխնիկական, այսինքն մարզում գտնվելու, ֆիզիկապես չհասցնելու պատճառով են, որի կարիքը ևս մեկ անգամ եմ ասում, որ չկար, որովհետև անհրաժեշտ թիվը առավել քան լրացված է։ Ինչ վերաբերվում է բարեկամների եւ այլնի, գիտեք, ԿՊ-ի պատգամավորները ունեն շանս։ Հնարավորինս շուտ ձեռքի տալ։ Եվ ես վստահ եմ, որ այն ճնշումը, որ արկա է իրենց վրա այդ թվում նաև իրենց հարազատների կողմից, որովհետև ոչ մեկին պատիվ չի բերում լինել են կարգավիճակում, որ ունենք։ Ինչքան շուտ դարձի գան, այնքան ավելի լավ ենք։
Ձեր հնչեցրածի վրա վերա մեկնաբանություն հարցրեք Գարնիկ Դանիելան։ Լիստի տրամադրությունը իրականացած կապիտան ժամերին հետ կապված երկերի ժամերություններին հիմա իրենք նաև տապալելու են այդ լիստը, ասացին որտեղ իրենց օրակարգում նման հարց չկա։ Հետևաբար որոնք են լինելու ձեր քայլերը։ Գիտեք, ես կարծում եմ, եթե Ռուսիայում շուտով կշարունակի, իրենք տապալելու հետ խնդիր չունեն, իրենք արտաքին քաղաքականությունն են տապալել, անվտանգությունն են տապալել մեր երկրի պատերազմի կազմակերպումը, լոգիստիկան են տապալել, այս մինիստրն են կտապալել, բայց հավերժ փախնել ժողովրդից հնարավոր չի։ Իսկ լուծումների մասին ևս մեկ անգամ ասեմ, որ հրապարակային կասի սրբազան հայրը, Սերյան Մուշեղիչ։ Նախ ասեմ, որ 27 պատգամավորներից մենք 33 նորադրություն են ունենում, խնդիր չի եղել, բացակայողները պարզապես տեխնիկական խնդիրներ են այն խնդիրներ են ունեցել, պարզ ասեմ, որ հողարկավորության մասնակցության պատճառով է եղել, որ չեն մասնակցել, բայց այս խորհրդի նիստի ընթացքում ես ասացի հետևյալը, որ այս իրավիճակը, որ այսօր գոյություն ունի, հենց պատճառը նրանում է, որ այսօր քաղաքական մեծամասնությունը եւ երեկել ընդհանուր առմամբ ճիշտ չի կարողացել եւ ճիշտ չի կարողանում գնահատել իրավիճակը։ Մենք բազմաթիվ նախաձեռնություններ ենք նախաձեռնել վերաբերող պաշտպանության, անվտանգության խնդիրներին, ուրեմն Արցախի հետ կապված հարցերին, սահմանազատման եւ սահմանագրման խնդիրներին եւ այս նիստի արտահետ նիստի անհրաժեշտությունը կայանում է հենց անվտանգային խնդիրների հետ կապված։ Եվ Բակրատ Սրբազանն ու Բակրատ Գալստանյանը շարժում է հենց դրան է վերաբերվում, որպես ինքը կարողանա ազդել իրավիճակին, կարողանա կանգնեցնել այն գահավիժումը, որը որ տիրում է այսօր Հայաստանի Հանրապետությունում, և նաև երկխոսության, հանդուրժողականության, ինչու՞ չէ նաև քաղաքական տարբեր պայմանավորվածությունների շրջանակներում նոր մարդիկ կան իշխանության, որոնք որ կարող են երկիրը այս իրավիճակից հանել, ստեղծել դիմադրողականություն, ստեղծել այնպիսի իրավիճակ, որ պրոֆեսիոնալ մարդիկ լինեն տարբեր գերատեսչությունների ղեկին և համապատասխան աշխատանք կարողանան իրականացնել։ Այդ առումով ես գտնում եմ, որ խոսքը Բակրատ Սրբազանի և մեր ժողովրդի զգալի մասի մեր համրությանը հասու է և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այս սորվա նախաձեռնության հիմնական նպատակը իրականացնել։ Իրենք արդեն ասել են այդ նիստն է տեղնությունները, որտեղ եթե իրենք չգան, որով չի լինելու, պարոն Մանյան։ Իրավունքի ուժով այդ նիստը տեղի է ունենալու ամսի 17-ից 30-ին կտեսնենք, գան կգան, չէ՞ գան, հետական անդամ իրենք կապված։ Մինչև ամսի 17-ը։ Դեցեկենի եկեք մի հատ հասնանք ինքը ինչպեսի մասին։ Մայիսի 9-ին Բարգրատ Սրբազանը հրապարակում հայտարարեց, որ դուք համաձայն եք ինքը ինչպես սկսել։ Հիմա դուք եկել եք ուղղացի տեքստով, որը եթե ասեք, թե ընդունվելու դեպքում ինչ կարող է անել հրաժարականի պարագայում, լավ կլինի, բայց իմ տեղեկությամբ ուղղացի չի կարող բերել հրաժարականը։ Ես կարծում եմ, ինչու ներեցեք մի հատ հարցը, ինչու ինպիչմենտով չեկաք, ինչու եք եկել 33 ձայնով, ինչպես դուք ասեցիք, իսկ ինպիչմենտի համար հարկավոր է 36 եւ ավելի։ Ինչու՞ չեք ակ ինպիչմենտի տեսք։ Ընդհանուր առմամբ ինպիչմենտ հասկացություն չկա, համաստավության գործընթաց։ 115-րդ հոդվածի համաձայն համաստավության գործընթաց է, բայց այս խնդիրը, այս ուղերձը վերաբերում է նրան, որ Հայաստանի Հանրապետությունը առաջնային մանդատ ունեցող կառույցը, ներկայացական մարմինը, ազգային ժողովը պետք է այս կամ այն հարցի, այս կամ այն իրավիճակի շուրջը իր տեսակետը արտահայտի։ Այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը մեծամասնության գլխավորությամբ երբևիցե լուրջ տեսակետ չի արտահայտել, երբևիցե չի ուրեմն վերլուծել իրավիճակ, երբևիցե քննադատության չի ենթարկել այն բոլոր խնդիրները, որ այսօր այս կառավարությունը իրականացնում է։ Դրա համար է ստեղծվել այս իրավիճակը, որպեսզի արտահերտ նիստի ընթացքում քննարկվի։ Բայց արդյոք դա կտանի հրաժարականը, եթե անգամ ընդունվի։ Բայց ի վերջո Բակրատ Սրբազանը ձեզ պատվիրակել էր խորհրդարան, որպեսզի իմպիչմենթի գործընթաց սկսի։ Դրա մասին մի քանի անգամ ասել, ես սիրով եմ։ Որտե՞ղ իշխանը քայլանը չէր միանում։ Ես հալակ ջան։
ինչպես հայտարարել է Բագրատ Սերբազյանը, Իշխան Զաքարյանի իմպիչմենտի ձեռնարկմանը միանալու հետ կապված արդեն ստացված են պայմանավորվածությունը։ Տարածել է հայտարարություն, որ նման խնդիր ինքը չի առաջացրել, չի ասել, որ դրա հետ կապված խնդիր է լինելու։ Դա մեկ։ Երկրորդ, այս գործընթացի համար այդ մարդկանց նույնիսկ չենք էլ դիմել։ Ավարտել միջևերջ, ես հաստատեմ դերակատարությունը։ Ինչպես ասել է շարժման առաջնորդը, շարժումը օգտագործելու է բոլոր քաղաքական գործիքները եւ ծառայները, եւ սա դրանցից մեկն է հասնելու համար արդյունքի։ Եթե ձեր հարցը վերաբերում է վաղ թե ուշ մենք անհատական գործընթացի մեկնարկին հասնելու, թե չէ, բոլոր գործիքները, ես ձեզ ոստանում եմ, որ որևէ գործիք չփորձած չի մնալու։ Գիտեք, որ իմպիչմենտը ունի այնտեղ խնդիրներ 6 ամսվա հետ կապված հետագայում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այնպես որ, իսկ ինչ վերաբերում է այս գործընթացը կբերի հրաժարականին, թե չէ, եկեք միասին վերլուծենք։ Հայաստանի Հանրապետությունը խորհրդարանական երկրի խորհրդարանը ընդունում է ուղերձ կառավարությանը։ Կառավարությունը դրանից հետո, այո, իրավական տեսանկյունից կարող է հրաժարական չտալ, բայց առանց քաղաքական հենարանի, առանց պարլամենտում մեծամասնության կառավարությունը աշխատել չի կարող։ Այնպես որ սա ընդամենը քայլերից, ուղիներից, գործիքներից մեկն է, խոստանում է, այնպիսի քաղաքական օրենքով թույլատրված գործիք չի մնալու, որը մենք չփորձենք։ Բայց ի՞նչ տեղավորվեք 96 ժամով, Արման Անդրանյան։ Եվս մեկ անգամ ասեմ բոլորին, ովքեր նման բաներ ասում են, ուրախանալ նրանով, որ հայրենասերները մի քանի անգամ իրենց նպատակին չեն հասել, ունակ է մի մարդ, որ մեր երկրին լավը կամ բարին չի կամենում։ Վաղ թե ուշ, այսպես թե այնպես, այդ լուծմանը մենք գալու ենք, այդ արդյունքը մենք գրանցելու ենք։ Պարզապես հիմա իրենց ձեռքերում է, թե Հայաստանը այլ ինչքան արնական կլինի, ինչև մենք կարողանանք դրան հասնել։ Իսկ ինչ վերաբերում է ամսի 17-ի նիստին, ինչև 17-ը դեռ շատ ու շատ ջրեր կարող են։ Պարոն Միջանյան, Իշխան Զաքարյանի մասին մի դիտարկում անեմ։ Իշխան Զաքարյանը դեռ չի խոստացել, որ ամսի 17-ի մեջ տարբերություն կա։ Դա ո՞նց է բացատրում։ Բագրատ Սերբազյանը 96 ժամ ժամանակ է խնդրել։ Եվս մեկ անգամ մի հատ եմ ասել, ինչև 96 ժամի ժամանալն էլ դեռևս շատ ջրեր կարող են հասնել։ Գուցե 96 ժամ հետո արդյունքին դեռևս հասած չլինենք, բայց ակնհայտ լինի, որ արդյունքին հասնել եք։ Իսկ ես ասում եմ, ճիշտ եմ ասած, Իշխան Զաքարյանը ասած, Բագրատ Սերբազյանը ասել է, որ չի մերժելու դեռ։ Չէ, բայց Իշխան Զաքարյանը որևէ հստակ բան չի ասել։ Բագրատ Սերբազյանից եմ ես ողում արում, ես Իշխան Զաքարյանը չեմ ասել, որ խոստացել եք կամ քվեարկակը միանա։ Ես խոսել եմ հարցի շուրջ։ 35-րդ ինպիչմենտի ձայները, մյուսը Գևամ Նազարյանը։ Նորից ասեմ, սիրելի գործընկերներ, սիրելի գործընկերներ, Գևամ Նազարյանը Հայաստան խմբակցության անդամ է եւ ամբողջությամբ հավատարիմ է մեր բոլոր գաղափարներին։ Դուք վստահ եք, որ ամբողջությամբ հավատարիմ են եւ այսօրվա նախաձեռնության մեջ էլ ինքը իր ստորագրությունն ունի, եւ ես առավել քան վստահ եմ, որ Գևամ Նազարյանը մեր թիմի անդամ է եւ մեզ հետ է միշտ։ Ես խնդրում եմ, ես մեկ անգամ խնդրում եմ, ես հարցը փակելու համար։ Ես մեկ անգամ խնդրում եմ, ես հարցը փակելու եւ ամենի բան ամջեն։ Ես մեկ անգամ խնդրում եմ, գեթ մեկ խնդրում եմ, դադարեցրեք ինտրիգ մանգալ այնտեղ, որտեղ չկա։ Այս թիմի տակ ստորագրել, չստորագրելու հարցը երկու խմբակցությունները ընդունել են միաձայն։ Կան պատկանորներ, որոնք ֆիզիկապես ուղարկավորությանը մասնակցելու պատճառով չեն կարողացել մարզից գալ Երևան։ Խնդրում եմ, եկեք դադարեցնենք այդ հարցի արձակումը։ Մեկ, երկրորդ, երկու խմբակցությունները միակամ են իմպիչմենտին հասնելու գործընթացի վերաբերյալ, դա ձեզ 35, դա ձեզ 35 պլյուս 1, որի վերաբերյալ կարծիքը արդեն իսկ Բագրատ Սերբազյանը հայտարարել է ամսի 9-ի հանրավակին, եթե չեմ սխալվում։ Պարզ տվաբանությամբ դա գալիս է 36 ու դեռ շարունակելու։ Եթե այս ամենայնիվ հայտարարության նախագիծը, եթե ընդունվի է նույնիսկ,
ինքը չունի իրավական ուժ ըստիության։ Եվ իշխանականները դա մատնանշելով ասում են, որ դուք միամտածրել եք դրսում հավաքված քաղաքացիներին, որովհետև սա ներկայացնում եք որպես կուլմինացիա, ավարտ, այսպես ասած, գործընթացի, իրականում իմպիչմենթը փոխարինել եք այդ ոչ մի բան չասող, իրավական որևէ ուժ չունեցող փաստաթղթով։ Դեպսիմե ջան, մանրամասն մի քանի անգամ ես ասացի, թե ուղերձը, ինչ է իրենից ենթարկվում, ինչ գործիք է կազմը, եթե ես մանիպուլացնելու, միամտացնելու պլաններ ունենայի, չէի ասի ես ամենը։ Ես ու Սերամուշեղը չդուրս չենք գա ես քննարկմանը, կգնայինք եւ այդպես հույս կունենայինք, որ մեր քաղաքացիները ուղերձ ու իմպիչմենտը իրանից չեն տալու, ժողովուրդ ջան, 18 թվականը չի։ Տեխնոլոգիաներ քաղաքական խափելության մանիպուլյացիայի չեն կիրառում։ Խառնել եք 18-ի եւ 24-ի շարժումները, դա մեր գործիքակազմը չի, դա իրանց են թղթի վրա գրած։ Բայց Ջանյան, դուք ասիք միջև հունիսի 17-ը շատ ջրեր կհոսեն, եթե այդ ջրերը հոսեն եւ այդպես էլ ոչինչ տեղի չունենա, դուք ունեք պլան բան, ինչ եք անելու այդ դեպքում, եթե խորհրդարանում ձեր բոլոր այս նախաձեռնությունները տապալվում են։ Եկեք միապել թե գործ շալակեն պայքարել միջև արյան վերջին։ Շնորհակալություն։